միջոցներ ու անջատման դեպքը, եթե խոսում ենք այն ինչ որ բաներով գրված է, պետք է լինի միայն այն դեպքում, եթե քննիրա վթարային անջատման, այսինքն ի սկզբանե հնարավոր չէ կանխատեսել այդ անջատման վերաբերյալ որտեղ նախորդ տեղեկացումս բարող է։ Մնացած հարցերը կարգավորված է կհամապատասխան անջատման նվազագույն տևողություններ, տևողությունների խախտման դեպքում կամ համապատասխան ուժեր, բոլորը կարգավորված են։ Վերջին անգամ երբ են այդ ընկերությունները տուգանվել։ Տուգանքները վճարվում են սպառողներին, եւ դա տեղի ունենում բարբերաբար, այսինքն եթե մեր վարույթների արդյունքներում ընկերությունը տուգանվում է միայն այն դեպքում, եթե մեր մոնիտորինգի արդյունքում տեսնում ենք, որ որևիցե ընկերություն, օրինակ, սահմանված է էլեկտրաէներգիայի մասով, ասեմ, 4 ժամ վթարային կամ պլանային անջատում պետք է տևի ոչ ավել կամ քաղաքային նկարում 4 ժամ։ Եթե 4 ժամից ավել է տևել, կարգավորումը նենց ենք տարել, որ ուգանքը ստանում է անմիջապես այդ ուժով սպառողը։ Եթե մենք մոնիտորինգի արդյունքում հայտնաբերել ենք, որ կանոնը խախտվել է, նոր այդ վարույթի արդյունքում ընկերությունն է համապատասխան ուգանքի հետ։ Վերջին օրերին Բիոլաջուրը բազմաթիվ անջատումներ է ելել, սա ինչով է պայմանավորված սեզոնային դիցան, բայց դուք ինչ եք անում այս առումով։ Մարզանի ջրատարի վթար է երևի ընդգրկում եք։ Բացի դա, խնդրում եմ դա արձանագրենք, որ մինչև այդել բազմաթիվ հազանգներ են տարբեր սպառողներ ներկայացնում։ Բարձանգերը հերթով ուսումնասիրվում են, բոլոր բողոքները մեր մոտ ներկայացվում են, ուսումնասիրվում են, եթե կոնկրետ դեպքում ամենամեծ անջատում է եղել Արզնի ջրատարի մեծ վթարը, որը հիմա եթե վերջին քննարկման ժամանակ է նաև որոշվելա, որ բավական մեծ բողովակի հատված պետք է ընդհանրապես փոխարինվի, որտեղ ինքը շատ վթարի ընդհանման հազվադումը գետի մեջ է, որ գետի պրոստանում վերգ է պատվորդում։ Սեզոնայնության պայմանավորված միանշանակ անջատումներ, ոչ թե անջատումներ են լինում, ավելի շատ գրաֆիկի փոփոխություններ են լինում, այսինքն որոշակի, եթե օրինակ 24 ժամանակ գրաֆիկով ջրամատակարում աղել, կարող են լինել հատվածներ քաղաքի, որ կրճատվեն 24 ժամ միջացույցի միջև 19 ժամ, 14 ժամ, կա նաև մի հատ մեծ գլոբալ խնդիր, որ մոտավորապես 20-30% ընդհանուր ջրախտյուրների ջրականակի նվազում ունենք, եւ այդ հարցերն էլ գլոբալ քննարկվում է հիմա այլ ջրականակներով կամ լրացուցիչ ջրականակ քաղաք հասցնելու հնարավորություն ստեղծելու։ Պարոն Վահագնյան, բայց եթե ամեն տարի այս նույն ժամանակահատվածում այս նույն խնդիրն է առաջանում, հիմա կոնկրետ մարդիկ կամ ովքեր մեզ առանձնանում են 3 օրեր ջուր չունեն ընդհանրապես, գոնե այնտեղ գոնե 2 ժամով իրենք հնարավորություն ունենան ջրամատակարման, այդ հնարավորությունը չկա, եւ ամռան է ժամանակահատվածում 3 օր ջուր չունենալը կարծում եմ 21-րդ դարում նորմալ չէ։ Եթե օրինակ չեն կարողանում իրականացնել իրենց գործունեությունը, ինչի՞ օրինակ պայմանագիրը չի խախտվում կամ փորձել ինչ-որ այլ մարդկանց գտնել, ովքեր կարողանան պատշաճ այդ ամեն ինչը իրականացնել։ Պայմանագրի խզման մասով ես ձեռնպամ նա պատասխանել, որտեվ պայմանագրային կողմը ջրային կոմիտեն է եւ պետությունն է, եթե ընկերության ծառայության մատուցումը բավարար չի, ապա իրանք պետք է նայեն էլ այդ հարաբերությունները պայմանագրային։ Ինչ վերաբերում է երկար ժամկետով ջուր չունենալու, այո, 3 օր ջուր չունենալով դա կանոնների խախտումը, առնվազն համապատասխան ջրականակ պետք է ապահովել, եթե ոչ ցիստերների միջոցով, եթե դա չի արվի, ընկերությունը խախտելա կանոնները, կարող են կոնկրետ դեպքով ստուգել, հասկանալ։ Նման քննարկում օրինակ ասացիք ջրային կոմիտեի դիրույթում է, բայց եղել է, որ քննարկումներ լինեն, օրինակ պայմանագրի կոնկրետ ընկերության վերաբերյալ մասնակցել։ Հենց այս պահին շատ ակտիվ քննարկում է գնում պայմանագրի լավարկման, ապա ասացի քննարկման նաև գնում որոշակի ջրականակով Երևան մտնող ջրականակի ավելացման հնարավորությունների ստեղծման մասով, ստեղ միած քննին այն է, որ նաև ընկերությունը որպես վարձակալ է հանդիսանում պետական գույքի եւ խոշորամասշտաբ եւ մեծ ծավալի ներդրումների իրականացման պարտավորություն չունի համաձայն պայմանագրին, ընդամենը վարձակալել է եւ շահագործում է
ենթակառուցվածքի, ենթակառուցվածքում պահանջվող ներդրումները պետք է իրականացվեն պետական կողմից կամ որոշակի արտոնյալ վարկերի ներգրավման հնարավորությամբ այդ հարցերն էլ ապահովվի։ Շնորհակալություն։